Նախ իշխանությունը այս հարցում задնի չի դրել, այլև ջան, որովհետև այն պրոցեսը, որը որ սկսել է, այլևս անդառնալի է։ Այլ հարց է, թե ինչ փուլում եւ ինչ ժամանակացույցում, ինչպես ասաց Ռուզանը, ինչ գործողություններ կարվեն, այդ գործընթացը սկսվել է, Կտրիճ Ներսիսյանը որևիցե ձևով չի կարողանում, ինչ ա եղել։ Չէ, ասում եմ, վաղուց չէիք ասել։ Ինչն է քեզ տենց ուրախացնում։ Չի ուրախացնում, ուղղակի։ Չեմ հասկանում։ Լավ, մի շեղեք։ Որևիցե ձևով չի տիրապետում իրավիճակին, չի կարողանում որոշումներ կայացնել, այդ պրոցեսը կշարունակվի այնքան ժամանակ, մինչև կավարտվի իր բնականոն ձևով։ Ինչ վերաբերում է վարչապետի պատարագներին գնալուն, դա իր անձնական որոշելիքն է, ինքը գնալու է, էլի է գնալու, ես վստահ եմ, խոսել եմ իր հետ դրա մասով, նույնիսկ քարոզարշավի հետ կապված մենք խոսակցություն ենք ունեցել, ասել է ես չեմ կարող, ես պետք է գնամ պատարագների, պետք է ինչ-որ ժամանակացույցը նենց անենք, բայց դե հիմա ասենք մարդու անձնական աղոթքի հետ կապված կարծում եմ ես չէ որ պետք է խոսեմ։